2017 թվականից սկսած անցկացնում է Unique Awards ազգային ամենամյա մրցանակաբաշխությունը, որի գլխավոր գաղափարն է ստեղծագործ արվեստագետին, սպորտի, հասարակական գործունեություն ծավալող անհատներին, բժշկությանը, մեդիային և հարակից ոլորտների նվիրյալներին գնահատելն ու արժևորելը։ Առաջարկում եմ ձեր ծափահարությունների ներքո ողջունել նաև այն գեղեցկուհուն, ում հետ որ այսօր իմ ցերեկույթ, այսպես ասեմ, անցկացնելու եմ ձեզ հետ միասին։ Թատրոնի և կինոյի դերասանուհի, շոումեն, հաղորդավարուհի և լավ ընկեր, որտեղ ամեն ինչ արդեն ասված է։ Գոհար ջան, հաճելի է քեզ հետ ամեն տեղ հայտնվել և աշխատել և ընկերություն անել։ Այնպես որ ևս մեկ անգամ ծափահարենք բարձր մեր հրաշքին։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, հարգելի ներկաներ։ Իսկ իմ կողքին կանգնած է ջենտլմեն, իմ լավագույն ընկերը, գործընկերը, շոումեն, DJ, Գոռ Art Collection-ի հիմնադիր Գոռ Հայրապետյանը։ Ծափերը բարձր Գոռին։ Շնորհակալ եմ։ Դե ինչ, Այո։ Անցնենք մեր ամենակարևոր պահերից մեկին։ Ինձ թվում է այսօր բոլորս գնահատված ենք ոչ թե մեր տարվա կամ, չգիտեմ, օրվա կամ շաբաթվա առումով, այլ տարիների փորձով, այլ անցած ուղիներով։ Մեր Արխաբլոկին ունի մի հետաքրքիր ձեռագիր, որ երբեք չի ֆիքսվում, երբեք չի շեշտը դնում վերջի ամսվա, վերջի տարվա կամ ինչ-որ մի հետաքրքիր նորության համար։ Ինքը աշխատում է գնահատել այն, ինչ որ տարիների ձեռք բերում է։ Դրա համար սկսենք արդեն մեր մրցանակաբաշխությունը, մեր մրցանակները իհարկե հանձնենք համապատասխան մեր մրցանակակիրների և գնահատենք ձեր աշխատանքը։ Շնորհակալություն ձեզանից յուրաքանչյուրին հայրենիքում աշխատելու, ստեղծելու, արարելու, ստեղծագործելու համար և բնականաբար Արխաբլոգը ամեն տարի կազմակերպելով նման միջոցառում ցանկանում է ևս մեկ անգամ շեշտել ու շեշտադրել, որ յուրաքանչյուր աշխատող մարդ, յուրաքանչյուր աշխատող անձ արժանի է գովեստի, արժանի է նվերի, արժանի է պատվոգրի և արժանի է նաև բարձր ծափերի, հենց իր հայրենակիցների կողմից։ Գոռ, արի ներկայացնենք մեր այսօրվա ժյուրիի կազմին։